Աստված մարդուն ընտրել է, բայց գալիս է ժամանակ, որ մարդուն բարձրացնում է։ Երբ է մարդուն Աստված սկսում բարձրացնել։ Առաջին հերթին մարդը պետք է իմանա եւ գիտակցի, որ ինքը ընտրված Աստծո կողմից եւ սկսի քայլեր անել։ Հարց եմ ուզում տամ, ոնց որ չգիտեմ ոնց բացատրեմ, ինչ որ ուզում եմ բացատրեմ, բայց փորձեմ բացատրեմ։ Գիտեք, ամեն ինչ թանկ է այն պատճառով, թե ինչքան ներդրում կա արված։ Օրինակի համար դատարկ տունը արժի $10,000, ռեմոնտ արած տունը ինչ արժի, կրկնակի անգամ թանկ։ Ապրանքով գինը, ապրանքով տունը ավելի թանկ արժի։ Ինչքան շատ ներդրում արած տան վրա, այնքան թանկ արժի։ Հողի վրա դատարկ հողը արժի $1,000, հողը պարսպապատ արժի $5,000, հողի մեջ ծառեր կարժի 10,000, ինչքան ներդրում կա մի վայրի վրա, այնքան թանկանում է։ Ամեն ինչի գինը բարձրանում է, ինչքան ներդրում կա արված։ Եվ որ Աստված մարդուն ընտրում է, շատ կարևոր է, որ մարդը գիտակցի եւ ինքն էլ իր կյանքի մեջ ներդրում անի։ Հիմա գիտեք մենք ինչի ենք թանկ։ Մեր վրա մի հատ էսպիսի ներդրում արած։ Ուզում եմ ձեզ տեղեկացնեմ այդ ներդրումի մասին։ Մենք կրում ենք որորը, որ Հիսուսին ընդունում ենք, մենք կրում ենք Հիսուս Քրիստոսի արյան գինը։ Չկա մի ավելի թանկ գին, որ մեզի հետ վճարի, մեզի հետ գնի։ Մի քիչ տարօրինակ բան եմ ասում։ Մի հատ հակառակորդը մի հատ այնց գին որոշի, մեզի հետ վճարի, մեզի հետ գնի։ Հիսուսի արյան գինն ենք, դրա համար մենք շատ թանկ ենք, սակայն շատ կարևոր է, որ մենք ունենալով Աստծո ընտրված լինելը եւ ունենալով Աստծո գինը մեզ վրա, մենք էլ մեր կյանքի մեջ ներդրում անենք։ Օրինակի համար, որ հավատացյալն ավելի լավ, որ Հիսուս Քրիստոսի կողմից ընտրված է եւ Հիսուսի արյան գինն ունի եւ ուշադրություն է դարձնում իր խոսալու վրա։ Եվ որ քրիստոնյանը ավելի արժեքավոր եւ կարեւոր ըստ մարդկանց նայենք, որը Հիսուսի արյան գինն է կրում իր վրա, բայց ուշադրություն չի դարձում իր խոսալու վրա եւ մարդկանց հետ շփվելու հետ կապված, մարդկանց վարվելու հետ կապված։ Նայեք, երկու հոգի են։ Երկուսն էլ կրում են, ընտրված են, երկուսն էլ Հիսուսի արյան գին ունեն իրանց վրա, բայց մեկը իր վրա ներդրում չի անում։ Իր խոսալը չի փոխում, իր բնավորության վրա չի աշխատում, իր շատ հարցերի հետ կապված Աստծո խոսքը չի սովորում, աղոթքի կյանքի մեջ ուշադիր չի լինում, հոգեորապես չի փոխվում, չի նորոգվում, բայց շարունակում է այո Հիսուսի արյան գինը մնալ իր վրա, բայց իր վրա ներդրում չի անում։ Քրիստոնյայի կարիք ունի իր վրա ներդրում անելու։ Գիտեք հանուն ինչի։ Հանուն այն մարդկանց, ում որ մենք հանդիպելու ենք։ Հանուն այն մարդկանց, ում հետ որ մենք լինելու ենք, հանուն մեր երեխաների, հանուն մեր հասարակության։ Թող հասարակությունը չորոշի մենք ոնց լինենք, մենք լինենք այնպես, ինչպես որ Աստված է ուզում։ Լավ, ամեն ինչ թանկ է եւ արժեքավոր է այն գնի պատճառով, որ Աստված ներդրել է մեզ վրա եւ նաեւ ամեն ինչ թանկանում է, երբ որ մենք էլ արժեքավոր է դառնում, երբ որ մենք էլ մեր կյանքի մեջ ներդրում ենք անում եւ ներդրում ենք անում։